Սանահին գյուղական թաղամասի դպրոցում տեղակայված թիվ 31-45 ընտրատեղամասում ընտրողների մեծ ակտիվություն է, մարդիկ առավել ակտիվորեն ընտրատեղամաս են եկել կեսօրին, այնպես որ ընտրողների մի մասը ստիպված է եղել հերթ կանգնել, մի մասն էլ կուտակումներ են առաջացրել ընտրատեղամասում։ Հանցնան ժողովի նախագահն ասում է, որ մարդկանց կուտակումների պատճառն այն է, որ ընտրատեղամասում միայն մեկ քվյախցիկ է տեղադրված։ Դա սահմանված կարգով 750 ընտրողին տրվում է մեկ քվյախցիկ։ Հիմա ասենք շատ երևում են, բայց շատ չեն, մինչև 15 ընտրող մենք իրավունք ունենք թույլատրելու, որ ներսում գտնվեն։ Ուղղակի որ տարածքը փոքր է, իրանք թվականակով շատ են երևում, բայց մինչև 15 թույլատրվում է։ Այստեղ ժամը 13-ի դրությամբ ընտրողների 1/3-ն արդեն քվեարկել էր, 635 ընտրողից 209 մարդ արդեն մասնակցել էր ընտրությանը։ Այստեղ ամասում է ամասնական ընտրակարգով առաջադրված տեղնացուները վստահված անձինք չունեին, կուսակցություններից էլ քվեարկության օրինականությանը հետևում էին միայն Հանրապետական և Վարգավաճ Հայաստան կուսակցությունների ներկայացուցիչները։ Այս դրությամբ տենց խախտում չեմ նկատել, լրիվ ընթանում է իր հունով, նորմալ հունով ընթանում է։ Թվերը գրում են, որ քանի մարդ ընտրութենին մասնակցեց։ Քանիսն է գրել արդեն։ 215։ Իսկ խախտումներ չգիտեմ։ Չէ, ստի ոսկուպես գնում է, խախտում չկա։ Սանահնեցիները համապետական այս ընտրությունից մեծ հույսեր ու սպասելիքներ ունեն։ Իրանություն էլի, ոչ թե թանգութին։ Համարյա չգիտեմ, եկ էլ եմ էլ պարտականության նման մի բան։ Ով կհաղթի, արդյունքներ ինչ կլի, եսիմ չնայած ասում եմ լավը լի, մենք ես իմ տարիքանց հել եմ, երիտասարդ ուսանողնի ունեմ, նրանց մա լավն է լի։ Մեզ այնց էլ ակաղված միջոր փոխությունը, բայց կուզենա, որ փոխվի ավելի լավ ձև ունենա, ավելի լավ ապրուստը ժողովրդը ունենան, աշխատակատեղ լինի, այո։ Մեր գնացած երեխաները գան, աշխատատեղ լինեն, ցեղ աշխատեն, ամիկյանց ընտանիքի տերը լինեն։ Համենակավանները տան, չխոստանան ու արխիվ կցեն տան։ Նատալիա Օսյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։